Հաջորդ տարի քաղաք ինչպիսին կուզեք տեսնել։ Երջանիկ։ Ինչ կուզենաք փոխվի եւ ընդհանուր առմամբ դուր գալիս է ձեզ։ Մարդկանց հոգեբանությունը, աղբահանության խնդիրը, կարծում եմ, որ շատ կարեւոր է, որովհետեւ կենտրոնով քայլում ես ու չգիտեմ, այս անտարական վիճակը, որ հաճախ տեսնում ես, գեղեցիկ շենքերից այն կողմ, այսինքն բակերում, շատ մտահոգիչ է։ Բայց իհարկե գնալով տարին տարվա վրա ամեն ինչ լավանում է, կարծում եմ, քաղաքի արտաքին տեսքնել Սամանորյա Երուսաղեմը եւ մարդկանց հոգիները թող մի քիչ ավելի լուսավոր լինեն։ Ես ամեն տարի կուզեմ գեղեցիկ տեսնել, մաքուր տեսնել, մարդկանց ուրախ տեսնել։ Իսկ քաղաքային իշխանությունների հետ ինչ հույսեր եք կապում։ Ճիշտն ասած ոչ մի հույս չեմ կապում, որովհետեւ եթե մարդը մարդու վրա իշխում, հետևանքները սա է լինում։ Մաքուր չի։ Մարդկանց վիճակն էլ դուրս չի գալի, որ ոնց որ այսօր մարդիկ ձեր համար տոնական օր է, բայց այդքան ուրախ չեն։ Քաղաքը օրեցօր գեղեցկանում է, բայց դա դրանով չէ ժողովրդի հարցի լուծումը։ Ժողովրդը բարևոք վիճակով չէ, մարդիկ կա, որ ապրելու միջոց չունեն։ Եթե մաքուր պահեն, ուրեմն հաճելի կլինի ապրել այն քաղաքում, որտեղ որ նայվում է։ Իսկ որ աղտոտում են, դա արդեն հային վայել չի։ Нету гармонии с тем, что было в архитектуре, между тем, что было в архитектуре, и тем, что сейчас делается. Каждый хочет выделиться, но это все, ну как сказать, нарушает вообще лицо города. Это как макерви, жорти метацеля керпе похви, как не лава калине. Герци дизайнов банера веранан. Инчо здесь дуре галис, инчо дурчи галис. Դուր է գալիս այն ինչ որ ճաշակով է, դուր չի գալիս այն ինչ որ շատ քաղաքին ոչ հարիր է։ Շատ գեղեցիկ քաղաք է, շատ ամեն ինչը լավ։ Ես գոհ եմ ամեն ինչը, մաքրություն ամեն ինչը, բայց ժողովուրդը կան իհարկե շատ բարի, լավ մարդիկ, ցանկացող կիրթ, քաղաքակիրթ մարդիկ, բայց նույն չափ կային նաև կուլտուրայից, մշակույթից պակաս մարդիկ։ Կարևորը կորզն է, ասք երկիր մեջ անկորձություն կա, միայն ասե, եւ ժողովուրդը այս ժողովրդի մեղք է։ Եվ ես գզարմանամ ինչպես այս ժողովուրդը գաբրի։ Ավելի լավ վիճակում լինի, ավելի բար գեղեցիկ։ Հիմա այդքան փոփոխություն չեմ տեսնում։ Ավելի մաքուր, ավելի գեղեցիկ։ Ավելի շատ մաքրության վրա ուշադրություն դարձան, քան ասենք այսքան շենքեր են սարքում այդպես, որ քաղաքային իշխանությունների հետ ինչ հույսեր եք կապ։ Ոչ մի։ Կանաչապատված տարածքներ ես կուզենայի տեսնել, որովհետև օրինակ ես ապրում եմ Ավանում, այնտեղ շատ կանաչապատված տարածքներ կան, իսկ կենտրոնում ոչ այդքան շատ։ Մենք կանաչապատումը ավելի շատ մաքուր տարածքներ, բնապահպանությունը հիմնական։ Կուզեի ավելի վերանայի վեր։ Երևանը կուզենամ տեսնեմ ավելի պայծառ, դեմ ժողովուրդը որ ուրախ լինի, բոլորը ուրախ։ Ու ինձ համար ամենակարևորը նաև տրանսպորտը մի քիչ լավ աշխատի ավելի։ Կուզենայի որ այգիները շատ լինեին, որպեսզի երեխաները կարողանային ավելի շատ այգի, կարողանային այգի տանել ավելի շատ, կարծես քիչ են։ Առաջի հերթին ժպտեր էս մարդկանց տեսնեմ, բայց դրա համար էլ պետքա որ մի քիչ բարելավի մարդկանց կենցաղը։ Հաջորդ տարի քաղաքային իշխանությունների հետ ինչ հույսեր եք կապում, ինչ խնդիրներ կուզեք որ լուծված տեսնեն։ Շատ բան կուզեմ, բայց դժվար թե կատարեն։ Աղբահանությունը, էկոլոգիան, որպեսզի երեխաներն էլ առողջ միջավայրում մեծանան։ Աղբահանությունը ավելի լավ կատարվի։ Այստեղ հենց այգի կա, թող գնացեք տեսեք ինչա կատարվում։ Շատ լավ կլիներ, որ դա իմ ակուլիներ։